դու դեռևս սցենարներով ես վաճառք իրականացնում։ Եթե այո, պիտի հիասթափեցնեմ քեզ։ Այսօր վաճառքի սցենարներ էլ չեն աշխատում, վաճառքի սկրիպտները արդյունք չեն տալիս։ Դա նախորդ դարի 70-ական, 80-ական թվականների տեխնիկա էր, երբ հաճախորդները այդքան տեղեկացված չէին, մասս մարքեթի պրոդուկտներ էինք առաջ խաղացնում եւ սցենարները, այոք, իրենց դերը կատարում էին։ Ավելի ճիշտ, սցենարները առաջացել են 1926 թվականին Ամերիկայում, եւ այն ժամանակ սցենարներով վաճառելը միակ տարբերակն էր շուկան գրավելու համար։ Այսօր վաճառքի սցենարները չեն աշխատում, ավելի վանում են հաճախորդին, որովհետեւ հաճախորդը շատ ավելի տեղեկացված է, հաճախորդը շատ ավելի գիտակ է, նրա պահանջները շատ ուրույն են, եւ յուրաքանչյուր հաճախորդ անհատական մոտեցում է ուզում։ Եթե դու դեռ շարունակում ես աշխատել սցենարներով, ուրեմն քո վաճառքները վտանգված են, ձեր բիզնեսն ամբողջությամբ վտանգված է։ Ժամանակակից վաճառքը դա անհատականացված վաճառքն է։ Եվ շատ կարևոր է հասկանալ յուրաքանչյուր հաճախորդին մոտենալու, նրան վաճառելու եւ նրա կարիքներին հարմարեցվելու տեխնիկաները։ Այնպես որ սցենարներով վաճառելով երկար չեք գնա, ավելի ձեր բիզնեսը կսկսի սնանկանալ։